Միացյալ Նահանգները գագնգալ է, որ 1 հունիսին Քիշինևի մեջ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներու մասնակցությամբ հանդիպումը գարուցողական գլապանակցային սեղանին արգա խնդիրներու խաղաղարկավորման տեսանկյուն են։ Ըստ վեդական քարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերի դարձած հայտարարության մեջ, հարավային Կովկասի մեջ հնարավոր է հասնել խաղաղության, ինչպես ըստ վեդական քարտուղար Բլինքեն։ Վերջերս մեր քաղաքացուն հայտնեցինք վարչապետ Փաշինյանի հանձնարարությունը խաղաղության եւ մենք նաեւ ողջունենք նախագահ Ալիևի վերջին հայտարարությունները համաներման հարցը քննարկելու վերաբերյալ։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները այս շաբաթ Քիշինևի մեջ պիտի հանդիպին մեր եվրոպացի գործընկերներուն հետ եւ հույսով ենք, որ այդ կլագարուցողական քայլ կարգավորելու այս հարցերը բանակցային սեղանին եւ ոչ թե բռնության միջոցով։ Հարցագողական հրեդորապանությունը գժնա միայն հավերժացնել անցյալի բռնությունը, մինչդեռ գարուցողական երկխոսությունը, ինչպես հանրային, այնպես էլ մասնավոր, գժնա ստեղծել խաղաղություն, հնարավորություններ եւ հույս։ Ամերիկան պատրաստ է աճակցելու երկու կողմերուն տևական եւ արժանապատիվ խաղաղության համաձայնագիրի հասնելուն, ըստ Վետագան քարտուղարության խոսնակի հայտարարության մեջ։ Ժողովրդավարության հայկական համաժողովին ունեցած իր ելույթի մեջ վարչապետ Փաշինյան արձանագրեց, որ ժողովրդավարությունը Հայաստանի հիմնական բրենդն է։ Փաշինյան գհամարե, որ այն դնդեսական բարձր աճը, որ Հայաստանն ունի այսօր, նաև դնդեսական ազատություններու արդյունք է։ Եթե դնդեսությունը գարավարելի է լար եւ գարավարվող լարբեդության կողմեն, հատկապես հետ պատերազմյան շրջանին, շատ լուրջ եւ խոր խնդիրներ կունենայինք, բայց քանի որ այդ ազատությունները հասած են նաև դնդեսության մակարդակ, ամենադժվար եւ վճռական բահուն այդ ազատությունները եկան օգնության։ Միևնույն ժամանակ Հայաստանի վարչապետը կարևոր գհամարե, որպեսի կարողանան ապացուցել, որ ժողովրդավարությունը ի վիճակի է նաև անվտանգություն ապահովելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ընդունեց Ռամգավար ազատական գուսակցության կենտրոնական վարչության նորընտիր անդամները ՌԱԿ կենտրոնական վարչության ատենաբեդ Միքայել Խարապյանի գլխավորությամբ։ Վարչապետը շնորհավորեց ՌԱԿ 29-րդ համակոմարի գուսակցության նոր ղեկավար Մարմնի ընդրության առիթով եւ մաղթեց արդյունավետ աշխատանք։ Նիկոլ Փաշինյան ողջունեց Ռամգավար ազատական գուսակցության համակոմարի Երևանի մեջ գումարելու որոշումը եւ բարձր գնահատեց ՌԱԿ գործունեությունը, որը մեծ թերագադարություն ունի Հայաստանի եւ Սփյուռքի մեջ։ Միքայել Խարապյանն նշած է, որ ՌԱԿ իր աճակցությունը գահիտնե գարավարության ինպաստ հայրենիքի մեջ արգա խնդիրներուն եւ մարդահրավերներու լուծումներուն։ Հանդիպման անդրադարձ կատարված Իրաք գործունեության Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին կշարագերության թեմ պայքարին, Հայաստանի դնդեսական զարգացումներուն եւ այլ հարցերու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ընդունեց Սլովենիո Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ուրշկա Գլագոչ Արզուբանչիչի գլխավորած պատվիրագությունը։ Զրուցակիցները անդրադարձած են դարաձաշրջանային նշանակության հարցերու, մասնավորապես Նիկոլ Փաշինյան եւ Ուրշկա Զուբանչիչ ընդգծած են Ադրբեջանի կողմեն Պլաչինի Միջանցկի աբորինի շրջափակումը, ինչպես նաեւ հարցագողաբաշտ հրեդորապանությունը թատրեցնելու անհրաժեշտությունը։ Վարչապետը մանրամասներ ներգայացուց Լեռնային Ղարաբաղի մեջ ստեղծված մարդասիրական ճգնաժամին վերաբերյալ ընդգծեց միջազգայնորեն երաշխավորված Խոսության կորձի կագազմի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներու եւ անվտանգության խնդիրներու հասցեակրման կարեւորությունը։ Վարչապետը ներգայացուց արգա առանցքային խնդիրներու կարգավորման հարցով հայկական կողմի մոտեցումները։ Փաշինյան եւ Զուբանչիչ կարեւոր նկատած են նաեւ Հայաստանի մեջ Եվրոպական միության քաղաքացիական առաքելության կորձունեությունը, որը կնպաստի դարաձաշրջանի մեջ խաղաղության եւ գայունության։ Սլովենիո Հանրապետության ազգային ժողովի նախագահ Զուբանչիչ հանդիպում ունեցավ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին հետ։ Սլովենացի գործընկերը, լսելով հետպատերազմյան իրավիճակի վերաբերող մանրամասները, նշեց, որ իրենց երկրի մեջ կհետևին ադրբեջանական հարձակումներու հետևանքով Հայաստանի տարածքի մեջ առաջացած իրադրության եւ ծանոթ են Լաչինի Միջանցկի ճգնաժամին։ Անոր խոսքով, սլովենացիներու համար խաղաղությունը կարևոր եւ գենսական արժեք է, իսկ ադրբեջանական հարձակումները մտահոգիչ եւ թադաբարդելի, որը կխանգարի գարուցողական Հոսությունը։ Եվրամիությունը հայտարարություն տարածած է Բաքվի եւ Երևանի միջև խաղաղարկավորման գործընթացին վերաբերյալ, գոչնելով կողմերուն օգտագործել պատմական բահը։ 3 Եվրամիության մամլոգետրոն հայտարարություն տարածեց Հայ-Ադրբեջան հագամարտության խաղաղարկավորման գործընթացին վերաբերյալ, ուր մասնավորապես ասված է. Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ղեկավարման գործընթացը վերջին 1 ամսվան ընթացքին աշխուժացած է։ Եվրամիությունը ողջունե եւ գգարձե, որ կարեւոր է օգտագործել պատմական այս բահը եւ հուսափիլ քայլերեն ներառյալ ճշնամական հրեդորապանություն են, որոնք կրնան վտանգի տակ դնել խաղաղ գործընթացը։ Թուրքիո վերընտրված նախագահ Ռեջեփ Թայփ Էրդողանի երթման արարողությունը գրնադեղի ունենալ հունիս 3-ին, եթե բարձր ընդրագար հանձնաժողովը հայտարարել նախագահական ընտրություններով վերջնական արդյունքները հունիս 1-ին, ապա երթման արարողությունը դեղի կունենա հունիս 3-ին Անկարայի մեջ, նշած է ան։
ՆԱՏՕ-ն անվտանգության նկատառումներեն ելնելով Կոսովոյի մեջ լրացուցիչ 700 զինվոր կդեղագայի է եւ 1 գումարդակ եւս կպատրաստի անհրաժեշտության բարակային այնտեղ ուղարկելու համար։ 30 մայիսին Օսլոյի մեջ կայացած մամուլասուլիսին, որը հերարցակեց ՆԱՏՕ-ի մամուլոծարայությունը, ըսաց է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգ։ ՆԱՏՕ-ի ուժերը Կոսովոյի մեջ կցերարգեն բոլոր անհրաժեշտ գործողությունները դարաշրջանի ամբողջ բնակչության անվտանգությունը ապահովելու համար, շեշտած է Ստոլտենբերգ։ Ռուսաստանի արտաքին գործոստնախարարություն հայտարարած է, որ խստորեն կթադաբարդե մայիսի 30-ի առավոտյան Մոսկվայի վրա Ուկրաինայի զինված ուժերու կողմեն կատարված ահապեկչական հարձակումներու փորձերը։ Այս մասին հայտարարություն տարածեց Ռուսաստանի արտաքին քաղաքական գերադեշչությունը։ Նման հարձակումները թե եւ ռազմական դեսանգյունեն անիմաստ են, բայց կարծես ուղված են բացառապես քաղաքացիական անձերու թեմ նպատակ ունենալով խուճապ տարածել խաղաղ բնակչության մեջ։ Ռուսաստանի արտաքին գործոստնախարարությունը գավելցնե, որ Կիևի վարչագահքին արևմուտքի աջակցությունը գմղե Ուկրաինայի գավառության ավելի անխոհեմ հանցավոր գործողություններով։ Իսրայելի նախագահ Իցակ Հերցոգ երկու օրվան այցով Ադրբեջան կգտնվի, հայտարարած է, թե Իսրայել Ադրբեջանը կդիտարկե որպես արժեքավոր ռազմավարական գործընկեր եւ ինչպես ինքը ձևակերպած է տարածաշրջանային գայունության խարիսխ, այս մասին ան գրած է Twitter-ի մեջ։ Մինչդեռ հարևան Իրանի մասով Իսրայելի նախագահը ասաց, որ այն սպառնալիք է տարածաշրջանին համար գկրե մեհեր գործակալությունը։ Ցեզի հետ է Անի Զեյդունցյանը։